հիմքերնդունվել երկու հիմնական սկզբունք։ Առաջինը դա մեր հասարակությանը կադաստրի կողմից մատուցող ծառայությունների պատշաճմակարդակի ապահովումն է, երկրորդը միջազգային ստանդարտներին համահունչ կադաստրի հետագա զարգացման գործընթացի իրականացումն է։ Այս երկու ուղղություններով նկատելի աշխատանքներ են կատարվել։ Ասեմ, որ 2000 թվականից, որ արդեն Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում կադաստրի պետական համակարգը հունի մեջ գործում էր, մտածունի մեջ էր մտել, մինչ այսօր մոտավորապես 116,000 միավոր գույք է գրանցվել։ Քարտեզագրման աշխատանքներ, օրենսդրական նախաձեռնություններ, քաղաքացիների սպասարկում, ընդհանուր առմամբ 10 ծրագրային գործընթացներ, որոնք արդյունավետ կերպով իրականացվել են անցած 2014 թվականի ընթացքում, որոնցից հիմնականը դա 1-2000 մասշտաբի տեղագրական հանութագրման և քարտեզագրման գործընթացներն են, որոնց համար հատկացվել է մոտավորապես 53 միլիոն դրամ։ Այդ գործընթացը լրիվ կատարվել է 100%-ով։ Ասեմ, որ բոլոր 10 ծրագրերը 2014 թվականին 100%-ով իրագործվել են։ Համագործակցությունը Հայաստանի գործընկերների հետ համակարգը միջազգային չափանիշներին համապատասխանեցնելու նպատակով է, մեծ աջակցություն է ցուցաբերվել։ Ամենակարևոր օգնություններից մեկը դա սերվերի տեղադրումն է և ժամանակակից համակարգը ժամանակակից ծրագրավորման գործընթացով ապահովել է։ Այսօրվա դրությամբ ես մի անգամ առիթի բերումով հայտարարել եմ, կրկին անգամ ուզում եմ տեղեկացնել, իրազեկել մեր հասարակությանը, որ հունվարի 1-ից արդեն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կադաստրի պետական համակարգի Ստեփանակերտի մասնաճյուղում գործում է գրասենյակ, որը հնարավորություն է ընձեռում ցանկացած քաղաքացու առանց տեղափոխվելու Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետության տարածքում ցանկացած կադաստրային գործնություն իրականացնելու։ Երկու տասնյակից ավել քաղաքացի արդեն զգացել է այս ծրագրի առավելությունը։ Հայաստանյան գործընկերների աջակցությամբ երկու կայան է տեղադրվել, որոնց շնորհիվ այսուհետ քարտեզագրումն իրականացվելու է ժամանակակից գործիքներով։ 1 սանտիմետրի ճշտությամբ մենք կարող ենք իրականացնել այդ աշխատանքը, և մենք այս տարի 15 թվականներին այդ հնարավորությունը հիմք ընդունելով պետական միջոցների հաշվին հատկացրել են միջոցներ, գումարները հատկացրել Ստեփանակերտ քաղաքի քարտեզագրման գործընթացի համար։ Օրենսդրական փոփոխությունները ուղղված են եղել տեղական ինքնակառավարման մարմինների լիազորությունների ընդլայնմանը։ Նպատակը քաղաքացիների սպասարկումն առանց ավելորդ թղթաբանության ու քաշքշուկների իրականացնելն է։ Մենք անցած տարի օրենսդրական դաշտով հնարավորություն ենք ընձեռել համայնքի ղեկավարին ինքը որոշում կայացնելու, իհարկե համաձայնեցնելով կադաստրի պետական կոմիտեի հետ, ինքը իր որոշումով հողի նպատակային նշանակությունը փոփոխելու։ Միայն, բայց միայն գյուղատեսական նշանակության աշխատանքների համար։ Շատ կարճ ժամանակահատվածում ոչ մի խոչընդոտ չի լինում, որպեսզի տվյալ գործարարը զբաղվի գյուղատեսական մթերքների արտադրությամբ կամ վերամշակմամբ։ Սա լավագույն հնարավորություններից մեկն է։ Առաջ մենք սահմանափակումներ էինք դրել մինչև 1000 մետր քառակուսի հողատարածքի վրա և 5000 քառակուսի մետր ձկնարդյունաբերության այդ հորերի ջրամբարների համար, այս տարի ընդհանրապես այդ շեմերն ենք հանել։ Կոմիտեում կարևորում են կապը հասարակության հետ, Facebook-յան էջ է բացվել, որտեղ տեղադրվում են բոլոր նորույթները, նաև արձագանքներ ընդունում։ Սա ու նաև սոցհարցումները աշխատանքները սրբագրելու հնարավորություն են տալիս, իսկ թերկծին արձագանքելը չի ուշանում։ Լինում է նաև վիճահարույց դեպքեր։ 2015 թվականի հունվարի 1-ի դրությամբ դատարաններում դատական ակտով ավարտվել է 41 գործ, այդ թվում 23 գործով հայցապահանջը մերժվել է։ Մարինե Մկրտչյան, Արտավազ Գրիգորյան, օր։